Գիտեք, երբ ես ծնվեցի այս աշխարհում, եւ որքան ավելի շատ էի ես մեծանում, այդքան ավելի էի հասկանում, որ ես հիվանդ եմ սարսափելի հիվանդությամբ։ Եվ ինձ փորձում էին բուժել։ Եվ ոչ մի արդյունք չկար։ Եվ մարդկանց, որոնք հիվանդ են վարակիչ հիվանդությամբ, մեկուսացնում են հասարակությունից։ Եվ ինձ նույնպես մեկուսացրեցին, որպեսզի ուրիշներին չվարակեմ։ Բայց ես ցանկանում էի ապրել եւ լինել առողջ մարդ։ Դա նորմալ ցանկություն է։ Այդ հիվանդության անունն է մեղք։ Եվ որքան շատ էի ապրում, այդքան հասկանում էի, որ չկա այդ հիվանդության դեմ դեղ։ Եվ ես դեռ չեմ գտել այդպիսի բժշկի։ Եվ մի օր, երբ ես արդեն մահանում էի բանտում, իմ մեղքերի եւ հանցագործությունների պատճառով, ինձ այսպիսի մի միտք եկավ. դու դեռ չես կարդացել Աստվածաշունչը։ Ես շատ էի սիրում կարդալ, շատ գրքեր եմ կարդացել։ Նախավերջի գիրքը, որ կարդացել էի, դա սև եւ սպիտակ մագիա գիրքն էր։ Եվ ես այսպիսի նպատակ էի դրել. կկարդամ այս գիրքը, բոլորը գիտեն աշխարհում, որ կա Աստվածաշունչ, իսկ հետո կմեռնեմ։ Եվ երբ սկսեցի կարդալ Աստվածաշունչը, գիտեք, ես սկսեցի կենդանանալ Փառք Հիսուս Քրիստոսին։ Եվ ես չմահացա։ Ես ձեզ վկայում եմ, որ ես կենդանի եմ։ Եվ ես ունեմ հավերժական կյանք, ինչպես եւ դուք, Փառք Աստծուն։ Եվ երբ ես հասկացա, որ կա այն բժիշկը, որը բժշկում է այդ հիվանդությունը, նրա անունը Հիսուս Քրիստոս է, ես ասացի. Տեր, եթե դու կարող ես եւ ցանկանում ես, բժշկիր ինձ։ Եվ մեկ ակնթարթում նա արեց դա։ Փառք նրան դրա համար։ Ես նրան շնորհակալ եմ։ Եվ ես շնորհակալ եմ, որ նա կանչեց ինձ ծառայության։ Մենք ոչ միայն հավատացյալ մարդիկ ենք, մենք նաև կանչված ենք Աստծու կողմից Հիսուս Քրիստոսի բանակում ծառայելու համար։ Նա տվել է մեզ ամեն ինչ, տվել է բոլոր զենքերը, տվել է ուժ, շնորհք է տվել։ Երբ ես ընդունեցի Հիսուս Քրիստոսին այնտեղ Պանտախցում, ես շուրջս նայեցի, տեսա շատ մարդկանց, ինձ նման հանցագործների, ավազակների եւ այլն։ Եվ ինձ գիտեք, շատ հետաքրքրեց։ Ես ասացի. Տեր, ինչ կլինի նրանց հետ։ Միթե նրանց համար փրկության հույս չկա։ Միթե նրանք դատապարտված են մահվան։ Եվ ինչ կարող եմ ես անել այդ մարդկանց համար։ Եվ ես ձայն լսեցի. Քարոզիր նրանց իմ ավետարանը։ Ես սկսեցի դա անել։ Եվ տեսա, որ այն գործում է։ Տեսա, որ մարդիկ սկսեցին Հիսուսին դառնալ։ Նրանք սկսեցին զղջալ, եւ Աստված սկսեց փոխել նրանց կյանքը։ Մենք միասին հավաքվում եւ փառաբանում էինք Տիրոջը, բայց ընթացքում ես հասկանում էի, որ ինչ որ բան ինձ չի հերիքում, ինչ որ բան պակաս է։ Եվ քանի որ այնտեղ պատասխանատու չկար, եկեղեցի չկար, ես միայն կարդում էի Աստվածաշունչը։ Ես այն սկզբից մինչև վերջ կարդացի մոտավորապես 3 ամսվա ընթացքում։ Եվ ես այնտեղ կարդացի, որ ինչ-որ բան կատարվեց առաքյալների հետ, Պենտեկոստեի օրը, ինչ-որ բան եկավ նրանց վրա և հազարավոր մարդիկ սկսեցին ապաշխարել։ Այստեղ Պետրոսը ոչ վաղ անցյալում ուրացավ Հիսուսին, իսկ այստեղ 50 օր անց նա այդպես ուժեղ քարոզում է։ Ես ասացի. Տեր, ես չգիտեմ այս կարճ ժամանակվա ընթացքում ինչ կատարվեց այս մարդկանց հետ, բայց դա ինձ էլ է պետք։ Եվ ես այդպես գիշեր-ցերեկ բղավում էի. Հիսուս, ինձ դա պետք է, թե ինչ է կատարվել այդ մարդկանց հետ, ես չգիտեմ դա ինչ է։ Եվ մի անգամ, երբ ես երգում էի, Տիրոջն էի փառաբանում, իմ վրա զորություն իջավ։ Կրակը Սուրբ Հոգու իջավ իմ վրա, եւ ես վախեցա։ Ես մտածում եմ, ինչ է սա, չէ՞ որ ինչ չէին բացատրել։ Եվ ես կարծում էի, որ շրջապատում ամեն ինչ կսկսի վառվել, եւ հողը, եւ ջունը կհալվի։ Բայց դա իմ ապրումներն էին, Փառք Տիրոջը։ Գրված է. զորություն կստանաք եւ կլինեք իմ վկաները։ Գործք առաքյալների առաջի գլխում։ Եվ ես ընդունեցի այդ զորությունը, եւ այդ զորությունը պետք է օգտագործել։ Մենք կոչվում ենք հիցունականներ, քանի որ մենք ընդունել ենք Սուրբ Հոգու այդ ուժը։ Բայց այն պետք է ճիշտ օգտագործել։ Մենք հասկանում ենք։ Աստված տվել է մարդկանց էլեկտրականությունը, բայց այն պետք է ճիշտ օգտագործել, եթե այն սխալ օգտագործել, խնդիրներ կառաջանան, կառաջանա մահ եւ նույնիսկ պայթուն։ Այդպես էլ Աստված տվել այս զորությունը եւ այն պետք է օգտագործել Աստծո կամքին համապատասխան։ Երբ ես եկա իմ քաղաք, որտեղ ես ծնվել եմ, Սյունսկի շրջանի Կրվլես քաղաքը, ես այս աշխարհում ոչ ոք չունեի եւ ես եկա տեղի եկեղեցին, ինձ ցույց տվեցին տեղը, մտա, փոքրիկ ժողովատեղի էր, մի քանի հոգի կային։
Հավաքվել էին Աստծուն ծառայելու համար։ Ես հարցրեցի, ինչ մարդիկ եք, ինչ Աստծու եք դուք հավատում, նրանք ասացին Հիսուս Քրիստոսին։ Ես ասացի, ուրեմն իմ ճանապարհը ձեզ հետ է։ Ես նույնպես Հիսուս Քրիստոսին եմ հավատում, նա իմ Տերն է։ Եվ ծառայողը ինձ ասաց. «Պատմիր ով ես դու, որտեղից ես եկել»։ Ես ասացի, որ տեղի բնակիչ եմ, եկել եմ այս քաղաք բանտից եւ պետք է այստեղ ապրեմ։ Եվ այդպես պատմեցի իմ մասին, որ Հիսուսը փրկել է ինձ, ազատագրել մեղքերից, եւ այդտեղ դալիճում նստած էր երիտասարդ քույրիկը, նա արդեն հույսի ձայնում միսիոներ էր, եւ նա աղոթում էր այսպես. «Տեր, այս մարդը սարսափելի կյանք է ունեցել, բանտեր, թմրանյութեր, ամբողջ կյանքն է փչացած եղել։ Օրհնիր նրան, դուր ընտանիք, կին տուր եւ օրհնիր նրան»։ Չգիտես ինչու նա աղոթում էր այդպես։ Եվ գիտեք, 8 ամիս հետո Աստված պատասխանեց նրա աղոթքին։ Ինձ նրա հետ էլ ամուսնացրեցին, փառք Հիսուս Քրիստոսին։ Աստված տվեց մեզ 4 երեխա, 5-րդին սպասում ենք, փառք Տիրոջը։ Մանուկ ժամանակ ունեի այսպիսի երազանք։ Ես ապրում էի տատիկիս մոտ, տատիկս էր ինձ դաստիարակում, եւ մենք ապրում էինք մեկ սենյակի մեջ։ Ես քնում էի հատակին։ Ունեի մանկական երազանք՝ ապրել 2 սենյականոց բնակարանում, երկրորդ հարկում, մեկ պատշգամբով։ Աստված տվեց ինձ կին, եւ Աստված ինձ տվեց 3 սենյականոց բնակարան, երկրորդ հարկում, 3 պատշգամբով։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Մանուկ ժամանակ ես սիրում էի աղջիկների Լենա անունը, եւ իհարկե իմ կնոջ անունը Լենա է։ Փառք Տիրոջը։ Երբ մենք գալիս ենք նրան, նա բարձրացնում է մեր հին ցանկությունները, երազանքները եւ դրանք վերականգնում է եւ ասում է. «Այնինչ քո կյանքում կործանվել է, այնինչ կորցրել ես, այնինչ չի իրականացել, այժմ ես կտամ դրանք քեզ»։ Փառք նրան դրա համար։ Ես հավատում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը զգացել է Տիրոջ ողորմությունը եւ օրհնությունը, քանի որ մեր Աստվածը սիրող Աստված է, նա սիրում է իր զավակներին եւ նա ցանկանում է տալ օրհնություններ, բարիքի եւ խրատի համար։ Ամեն ինչի համար փառք նրան։ Երբ ես քարոզում էի մարդկանց, ընկերներին, որոնց հետ հանդիպում էի, որոնց փնտրում էի, բայց երբ ես տեսնում էի մարդկանց բազմություն կայարանում, գնացքում, հրապարակներում, ես ցանկանում էի մտնել նրանց մեջ եւ գոչել. «Մարդիկ, կանգնեք, դուք գնում եք դժոխք, իսկ Հիսուս Քրիստոսը ցանկանում է ձեզ փրկել»։ Բայց ինչ որ վախ էր առաջանում, ինչ որ անհարմարություն, դուք երևի այդպիսի բան չեք զգացել։ Ինչ որ մտքեր էին գալիս, թե հիմա ժամանակը չէ, քեզ չեն լսի, եւ այսպես ինքս ինձ արդարացնում էի։ Եվ ինքս ինձ մխիթարում էի, թե ես փրկված եմ, ամեն ինչի մոտ կարգին է, եւ մի օր Աստված իմ կյանք ուղարկեց մի եղբորը։ Նա կույր ավետարանի չէր, Ռիվենսկի շրջանից։ Ես նրան դիմավորեցի կայարանում, եւ նա ինձ ասաց. «Սաշա, այստեղ կայարանում մարդիկ կան»։ Ես ասացի կան, եւ նա ասաց. «Տար ինձ կայարանի մեջտեղը, թող այնտեղ եւ մի կողմ քաշվիր»։ Ես սկսեցի մտածել, ինչ պետք է անի այդ մարդը։ Ամբողջովին կույր, անօգնական, եւ դա ինձ շատ հետաքրքրեց։ Եվ նա կանգնեց կայարանի մեջտեղում, պայուսակից հանեց նոր կտակարանը եւ ասաց. «Խաղաղ ուկրաինացիներ, այստեղ սուրբ խոսքն է, Աստծո խոսքը, ձեր հոգու փրկությունը»։ Եվ ամեն կողմից սկսեցին մոտենալ մարդիկ եւ նրանց վերցնել այդ գրքույկները։ Եվ այդ պահին Աստված շատ ուժեղ սկսեց հանդիմանել ինձ։ Ես դուրս թռա փողոց, իմ սիրտը տրաքում էր, ես լաց էի լինում։ Իսկ Աստված խոսում էր ինձ հետ. «Նայիր այս կույր մարդուն, նա աչքեր չունի, բայց նա չի վախենում։ Իսկ դու ունես ձեռքեր, դու ունես ոտքեր, դու առողջ տղամարդ ես, դու աչքեր ունես, եւ դու արդարանում ես, որ վախենում ես, դու արդարացնում ես ինքդ քեզ, եւ Աստված սկսեց ցույց տալ իմ նախկին կյանքը, եւ Աստված այսպես էր ասում. այն ժամանակ, երբ ապրում էիր առանց ինձ, քայլում էիր շուկայում հարբած, եւ երգում էիր քո գողական երգերը, դու անիծում էիր մարդկանց, դու կռվում էիր մարդկանց հետ, դու չարություն էիր անում, այդ ժամանակ դու չէիր վախենում։ Այսօր ես եմ քեզ ուղարկում, իսկ դու ասում ես վախենում ես, հնարավորություն չունես, ժամանակը չէ։ Գիտեք, քույրեր, եղբայրներ, այդ պահին ես պարզապես հասկացա, թե որքան թափանցիկ ենք մենք Աստծո առջև։ Երբ մենք կանգնենք նրա առջև, մենք չենք կարող նրա առաջ ոչ մի բառ ասել մեզ արդարացնելու համար։ Ես ցանկանում եմ գետնի տակ մտնել, թաքնվել նրա ամենակալ ներկայությունից։ Բայց ես գիտեի, որ նրանից թաքնվել չի լինի։ Նա գիտի իմ ամեն ինչը, ամբողջովին։ Եվ այնտեղ կայարանի հրապարակում ես ինձ նվիրեցի ամբողջովին Տիրոջը ծառայելուն։ Ես ասացի. «Տեր, ների՛ր, ուր ուղարկես կգնամ, ինչ հրամայես կանեմ»։ Գիտեք, ասում են, չկան հրաշքներ, չկան նշաններ, այնինչ Աստված խոստացել է, կան։
Բայց այնտեղ գրված է. ամենից առաջ ինչ, գնացեք ամբողջ աշխարհով մեկ եւ քարոզեք, իսկ հետո ձեզ կուղեկցեն այսպիսի նշաններ։ Հավատացողներին կուղեկցեն այսպիսի նշաններ. իմ անունով դևեր կհանեն, հիվանդների վրա ձեռք կդնեն եւ նրանք կառողջանան, եւ այդ ամենը գործում է, այդ ամենը իրական է։ Ես շատ եմ տեսնում այդպիսի հրաշքներ եւ իմ կյանքում էլ կան։ Երբ իմ որդին 9 ամսական էր, նա մեր առաջնեկն էր, ես շնորհակալ եմ Աստծուն նրա համար, եւ ինչ որ բան պատահեց նրա հետ, ես չգիտեմ, ինչ որ հիվանդություն, եւ նա սկսեց աչքերի առաջ պարզապես չորանալ, եւ 5 օր ոչինչ չէր ուտում։ Եվ այդ բոլոր օրերի ընթացքում Սուրբ Հոգին ինձ ասում էր միայն մեկ բառ. անիծյալ է այն մարդը, որ իր հույսը կդնի մարդու վրա։ Ես կանչեցի իմ կնոջը եւ ասացի. Լենա, Աստված այս է ասում։ Բայց ես չեմ կարող ստիպել իմ կնոջը իմ երեխաներին ապրել իմ հավատքով։ Յուրաքանչյուր մարդ պետք է ինքը որոշում կայացնի։ Եվ ես ասացի, ես հասկանում եմ, որ մենք ինչ-որ տեղ չպետք է դիմենք, պետք է վստահենք Աստծուն, բայց դու պետք է որոշում կայացնես։ Կամ մենք նրան տալիս ենք բժիշկներին, կամ վստահում ենք Աստծուն։ Նա մտածեց եւ ասաց. Սաշա, Աստված տվել է մեզ այս որդուն, նա կարող է նրան հիմա բժշկել կամ էլ վերցնել նրան։ Թող Աստված որոշի այդ հարցը։ Եվ մենք որոշում կայացրեցինք ոչ միտեղ չդիմել։ 5 օր նա ոչինչ չկերավ, եւ 5 օր հետո իմ ձեռքերի վրա փոքրիկ կմախք էր մաշկով պատված։ Սարսափելի էր նայել դրան։ Սարսափելի էր նայել դրան, բայց Աստված մեզ զորացնում էր։ Որոշ մարդիկ եկեղեցում նույնիսկ մեզ չէին հասկանում, ասում էին դա ճիշտ չէ, դա մոլեռանդություն է, պետք է շտապօգնություն կանչել եւ այլն։ 5 օր հետո ես վերցրեցի մի պայուսակ ավետարաններ եւ գնացի ավետարանչության։ Մոտավորապես կեսօրվա ընթացքում կարողացա 2000 մարդու հասցնել Աստծո խոսքը։ Եվ երեկոյան, երբ վերադարձա, իմ կինը վերցրեց այդ փոքրիկ մարմինը, դրեց մանկասայլնակի մեջ, եւ այնտեղ այսպիսի տնային աղոթքաժողովներ կան, ովքեր ցանկանում են աղոթել, հավաքվում են մեկի տանը եւ աղոթում են։ Եվ նա եկավ այդտեղ, ես նույնպես երեկոյան եկա, եւ նա ասաց. Սաշա, ես այլևս ուժ չունեմ, ես չեմ կարողանում այլևս նայել այս բանին։ Պարզապես չեմ կարողանում։ Դա մարմին էր, պարզապես պատված մաշկով, չորացած, եւ ընդհանրապես չէր շարժվում։ Կյանքի ոչ մի նշան չկար։ Եվ մենք սկսեցինք աղոթել։ Երբ մենք սկսեցինք աղոթել, նա մահացավ։ Ես դրեցի մարմինը եւ ասացի. եղբայրներ, նա մահացած է։ Մենք բոլորս դա տեսանք։ Իմ որդին մահացած էր։ Բայց մենք շարունակեցինք աղոթել։ Նրա վրա ձեռք դրեցինք, ինչպես գրված է, եւ աղոթեցինք։ Չեմ հիշում որքան, 1.5 ժամ երևի։ Մենք շարունակում էինք աղոթել եւ ինձ միտք եկավ նրա շնչառությունը ստուգել։ Ես ստուգեցի եւ նրա շնչառությունը հայտնվեց, բայց ոչ մի նշաններ չեղան։ Մենք վերցրեցինք նրա մարմինը, բերեցինք տուն եւ առավոտյան կինս պետք է տանից գնար։ Գյուղում մանկական ծառայություն էր կատարում, այնտեղ մոտ 20 երեխա էր հավաքվում Կիրակնորիա դպրոցում։ Եվ նա ասաց. ինչ անեմ։ Ես ասացի. գնա երեխաների մոտ, նրանք քեզ սպասում են, իսկ ես տանը կմնամ։ Նա գնաց, իսկ ես քայլում եմ, երեխան պարկած է մահճակալում, իսկ ես քայլում եմ եւ աղոթում, հոգով աղոթում եմ ու աղոթում։ Եվ հանկարծ նա բաց արեց աչքերը եւ ասաց. հայրիկ, մանի։ Ես արագ խոհանոց գնացի, շշի մեջ 250 գրամ շիլա լցրեցի, տվեցի նրան, նա խմեց եւ քնեց։ 1.5 ժամից 2 ժամ քնեց, հետո նորից ես հենց այնտեղ էի, նա ասաց. հայրիկ, մանի։ Ես նորից նրան շիշը տվեցի, նա կերավ եւ քնեց։ Իսկ երեկոյան կինը զանգեց եւ ասում է. Սաշա, ինչպես է Վլադիկը։ Ես ասում եմ. նորմալ է, 2 շիշ շիլա է կերել եւ քնել է։ Նա ասաց. Սաշա, ինչ ես արել, չէ՞ որ նա 5 օր ոչինչ չի կերել։ Եվ գիտեք, այստեղ իմ ուղեղը միացավ։ Ես շնորհակալ եմ Աստծուն, որ նա դրանք անջատել էր այն ժամանակ։ Գիտեք, երեկոյան նա արդեն ժպտում էր, արդեն շարժվում էր։ Այսօր նա արդեն 9 տարեկան է։ 5 տարեկանում նա գիտակցաբար ընդունեց Հիսուս Քրիստոսին որպես Տեր։ 6 տարեկանում Աստված մկրտեց նրան Սուրբ Հոգով օտար լեզուների նշանով։ Քույրեր, եղբայրներ, մեր Աստվածը ամենակարող է։ Մեր Աստվածը հզոր է։ Մեր Աստվածը մեծ է։ Մենք այնպիսի Աստծու մոտ ենք եկել, որի ձեռքում է ողջ իշխանությունը եւ ուժը։ Եվ թող մեզ Աստված օրհնի, որպեսզի մենք լինենք այն ծառաները, որոնք աշխատում են Տիրոջ համար, որպեսզի լինենք այն մարդիկ, որոնք հիանում են։ Շուտով մեր Աստվածը գալու է եւ չի ուշանալու։ Մենք սպասում ենք նրա գալուստին, թող Աստված մեզ օրհնի,
Թանկագին եկեղեցի, թող Աստված ձեզ օրհնի, որպեսզի դուք կատարեք նրա կամքը։ Այնտեղ ձեր տեղերում, որտեղ որ դուք կաք։ Փառք Հիսուս Քրիստոսին ամեն ինչի համար, թող Աստված օրհնի ձեզ։